Parilüses sireli pokrikner yev badaniner. Der Hisus Kristosi ortnial zavakner. Ինչպես եք այսօր? Ամբողջ սրտով գաղութեմ, որ միշտ լավը լակ, օրհնյալ սերունդ մեծնակ եւ մեր ազգին լուսավորություն բերեք։ Այսօր ցեզի պիտի պատմեմ Հիսուս հայրիկի պատմած որոմներու արագը։ Որոմը, սիրելի փոքրիկներ եւ պատանիներ, ծորենի թաշտերուն մեջ գաջի հասկի նման է, ծորենի նման է, բայց փշոտ կլա եւ մեջի հունդերը սև կլան, թունավոր կլան։ Եթե հացին հետ խառնվի, անիկա գրնա կլխու բդույթ բերել, թմրեցնել։ Եվ փոխապերագանի մաստով, որոմ կնշանագե այն մարդը, որ վեջ կբերե, անհասկացողություն կբերե բարեկամներու միջև։ Իսկ ով որ այդ դիգա գնե, գգոչվի որոմ ցանող։ Երևակայեցեք, որ դուք լավ ընկերներ ունիք։ Հանգարց մեկը գնախանցի ցեզմե։ Եվ գուզեցեր այդ ընկերությունը քանդել։ Գուկա եւ գսկսի յուրաքանչյուրին հետ առանցին կութեմդ խոսիլ։ Եվ վերջավորության այդ ընկերներ, եթե հավատան այդ մարդու ուսածին, ցեզ մեն կհերանան։ Ուրեմն այդ մարդը ինչ ճանաց գլա, որոմ ճանաց գլա, չարություն սերմանաց գլա։ Ուրեմն նայց լսեցեք, թե Հիսուս Քրիստոս ինչ կսե։ Գսե օրմը, մարդմը իր արդին մեջ, իր թաշտին մեջ, Փարի սերմեր սերմանեց։ Քիշերով, երբ ամեն մարդ բարգած էր, կնացած էր, ձարաները կնացած էին, մարդու թշնամին եկավ եւ լավ սերմերուն մեջ, արդին մեջ, որոն ցանեց։ Մեկը չիմացավ։ Երբ սկսան ծորենի հունդերը ծանված հասկերն է դել, մեծնալ, որոնն ալ հետը աջեցավ։ Դիրոչ ձարաները երբ տեսան, զարմացան, եւ կացին դիրոչ հարցուցին. Թուն արդիտ մեջ, թաշտիտ մեջ, միայն փարի սերմեր ծորեն չծանեցիր, հաբա ուրգի այս որոմը։ Մարդը, արդի դերը, ըսավ, ասիգա, թշնամի մարդու գործ է։ Ձարաները նեղվեցան եւ ասին իրենց տիրոջ։ Գուզես երթանք եւ որոմները քաղենք, բրցնենք, հանենք։ Դերը սա ոչ։ Ցկեցեք, որ միասին աճին, որովհետեւ հանգարց կգնալալ, որ որոմը հանած ադեն, ծորենալ արմատախի լինենք։ Ցկեցեք, երկուքը միասին թողաջին մինչև հունցքի օրը, հունցքի ժամանակ ես սկսեմ մշակներուն, հնցվորներուն, որ նախ որոմը հավաքեն, խուրցկաբեն, գրագին մեջ նետեն, եւ ապա ծորենը կհավաքենք եւ ըշտեմարաններուն մեջ կլեցնենք։ Այս արագը պատմել է երբ Հիսուսի աշակերտները իրեն մոտեցան եւ ասին. Դեր Հիսուս, մեզի բացադրե որոմներու արագը, ինչ ես էլ գուզես։ Եվ Հիսուս բացատրեց հետևյալ ձևով. Ասավ, լավ սերմեր սերմանողը Աստուծո որդին է, ինքն է, Հիսուս Քրիստոսն է։ Արդը աշխարհն է։ Լավ սերմերը Աստուծո արքայության հետևորդներն են, այն մարդիկն են, որոնք Աստուծո գավադան, Հիսուս հայրիկի պատվիրանները կգործադրեն եւ Գաբրիել մաքրության։ Իսկ որոմները չարին հետևող մարդիկն են։ Որոմնացանը, ան որ որոմ ցանեց, սատանան է, որ ուզեց աշխարհի մեջ
մարդիկը աստուծմե հերացնել, բաժնել եւ հավատացյալներում կյանքը դժվարացնել։ Եվ Հիսուս կշարունակի բացատրել, գսե. Անոնք այս աշխարհի մեջ միասին կապրին։ Ադոր համար է, որ այս աշխարհի մեջ սիրելի փոքրիկներ եւ պատանիներ գտեսնենք եւ փարի մարդիկ, եւ չար մարդիկ։ Որտեւ սատանան իրենց սրտին մեջ չարություն սերմանած է, որ փարիներուն թեմ ելեն, չարչարեն փարիները։ Եվ Հիսուս կսե. Անոնք միասին մի աճին մինչեւ հունցքի օրը։ Հունցքի օրը աշխարհի վախճանն է, աշխարհի վերջն է, եւ դեր Հիսուս պիտի գա թադելու համար մարդիկը, փարիները եւ չարերը իրար մեզ ադելու։ Եվ Հիսուս կսե. Մշակները, հնցորները, որոնք իրար մեզ պիտի զադեն, փարի մարդիկ եւ չար մարդիկը հրեշտակներն են աշխարհի վերջավորության։ Ես իմ հրեշտակներուս միտսեմ, նախ հավաքեն որոմները, այն մարդիկը, որոնք չար էին եւ կայտագության բաճար եղած էին, հավաքեն զանոնք եւ թժողքի գրագին մեջ դեն, ուր անոնք պիտի լան եւ իրենց ագրաները պիտի գրճդեն, իրենց ցավեն նեղուտենեն, իսկ հետո արտարները, լավ մարդիկը արևու նման պիտի փայլին եւ երկնքի արքայության մեջ պիտի ապրին։ Եվ Հիսուս ավարտելով իր խոսքը գսե. Ով որ ականջ ունի լսելու, թող լսե։ Այսինքն, ով որ ներքին ականջները բաց ունի, Աստուծո խոսքը կհասկնա, պետք է հասկնա, որ այս աշխարհը վախճան ունի, վերջ ունի, եւ անոնք, որոնք Աստուծո ջամփեն դուրս ելած են, անոնք, որոնք աշխարհի մեջ չարի կսերմանեն, այսօր անոնք, որոնք գճարչարեն մարդոց, գսպանեն, բադերազմ գնեն, գփամփասեն, գահայուեն, այդ բոլորը, քողերը, ավազակները, սդախոսները թժողքի գրագին մեջ պիտի ենան։ Իսկ անոնք, որոնք նույնիսկ եթե հիմա ժամանակավոր գճարչարվին, գդանչվին, բայց հավատարին կմնան Քրիստոսի, գհավատան Աստուծո, ու միշտ Աստուծո պատվիրաններուն մեջ կմնան, չեն չարանար, անոնք երկնքի արքայության մեջ պիտի փոխադրվին, եւ երկնքի արքայությունը Աստուծո վայրն է, Աստուծո դունն է, ուր սկանչելի գեղեցկություններ կան, եւ այդտեղ հավիտյան պիտի ապրին։ Սիրելի փոքրիկներ եւ պատանիներ, թուք Աստուծո կողմէ ձեր ձնողներուն դրված օրհնյալ զավակներ եք։ Աստված Բաբան ձեզի ծորենի նման ձեր ընտանիքներուն տվավ, բարի սերմեր եք։ Մի ցկեք, որ ձեր սիրտը չարանա, մի ցկեք, որ սատանան կա եւ որոմ ցանե, այլ մնացեք միշտ բարի, հնազանդ ձեր ընտանիքներուն, ձեր ծնողներուն, եղեք մի սիրով ձեր ընկերներուն հանդեպ, ձեր ազգագիցներուն եւ բոլոր մարդոց հանդեպ, նաեւ սիրելի փոքրիկներ եւ պատանիներ, ազգուշ եղեք, որ հանգարդ չլա, որ երբ տեսնեք ընկերներ իրարու հետ լավ են, որոնք ցանեք իրենց մեջ, այսինքն չարությունն եք եւ երկու ընկերներ իրար մեջ բաժնեք, այդ ժամանակ որոմնացան գլակ եւ ոչ թե սերմնացան, դուք սերմնացան եղեք, ոչ թե որոմնացան, չարություն մի սերմանեք, այլ փարիք սերմանեցեք, փարիք ցանեցեք, որովհետեւ անոր ինչ որ ցանե, անիկա գանցե։ Եթե այսօր դուք ձեր բարդեզին մեջ խնձորի ձար դնգեք, խնձորի բդուղ պիտի քաղեք։ Եթե խաղող ցանեք, խաղող պիտի ուտեք։ Եթե ծորեն ցանեք, ծորեն պիտի անցեք։ Իսկ եթե հանգարց փուշ ցանեք, դադասք ցանեք, այդ ժամանակ ձեր բարդեզ ամբողջությամբ փուշ պիտի լա, դադասք պիտի լա։ Կխնդրեմ ձեզ մեն, ձեր հոգիները բարի են, Աստծո խոսքը գարտացեք, Աստծո խոսքը լսեցեք, որովհետև Աստծո խոսքը սերմի նման է, բարի սերմի նման է, երբ մարդու հոգի մեջ գնա, բարի բաներ դուրս կգա։ Ես ամբողջ սրտով գաղութեմ, որ միշտ մնաք օրհնյալ զավակներ, ձեր սրտի մեջ չարություն չմտնե, չցկեք, որ սատանան ձեր սրտի մեջ մտնե, եւ որբեսի չցկեք սատանային, որ ձեր սրտի մեջ մտնե, պետք է միշտ Աստուծո խոսքը գարտակ, Սուրբ Գիրքը,
աստված աշունչը, պետք է միշտ աղոթեք, միշտ բարեկորց զգյանքով ըլլակ եւ իրար սիրեք քաղցր սիրով. Աստված ցեզ թող օրհնե, ցեզ նման օրհնյալ սերունդ ունենանք, որբեսի հին սերունդը դեսնե, որ դուք աստծո խոսքով մեծող զավակներ եք, աջող զավակներ եք, եւ մեր սերունդի մեջ ուրախություն բերեք, մեր ազգի մեջ հաշտություն, սեր եւ իրարու հանդեպ վստահություն բերեք։ Աստված ես բահե բահբանե ամեն տեսակ չարիքե, որոմները չարիք սերմանող մարդոց մե, եւ աստված ցեզ մեգական սերմնացան դարձնե, որբեսի ձեր շրջապատի մեջ, ձեր ընտանիքերու մեջ, հայրենիքի մեջ եւ նաեւ աշխարհի մեջ բարի սերմեր սերմանեք եւ աստուծո ներգայացուցիչները լինեք։ Աստված ցեզ արադաբես թող օրհնե բարի եւ օրհնյալ շաբաթավեր ձեր բոլորին, ցտեսություն մինչեւ հաջորդ ուրբաթ, օրհնյալ մնացեք։